Վսեմաշուկ Դիարբահական Խաչատուրյան, Հայաստանի Հանրապետության նախագահ, Մեծարքո Դիարբարոն Ռուբեն Սովոյան, Հավատարմադար Հայաստանի Հանրապետության դեսպանատության, Պատվարժան Ներկայացություն և Պատվիրակություն Հայաստանի Հանրապետության, Արժանավադի Հոգևոր Հայրեր, Կենտրոնական Վարչության Անդամներ, Բաղդադի և Բասրայի Եկեղեցական Համայնքի և Գազմագերբություններու Ներկայացուցիչներ, Մեծանուն Փանաստեղծ Քևոր Քեմինի քնագրունկ Փանաստեղծությունը, եթե ուզեի ամփոփել մեկ տողով, հետևյալը պիտի ստացվեր. Գրունկ քնա հայոց երկրեն, բարևը դար բանթուղթներուն։ Այս դողը այնքան թիբուկ է, և ամեն անգամ, երբ կգարթանք այս Փանաստեղծությունը, գաբրինք մեր ժողովրդի պատմությունը։ Ճիշտ է, այսօր Ղարիբության գանչը այն չէ, ինչ որ էր անցյալին, որովհետև այսօր կան նորանոր հաղորդակցական և ճանապարհորդական միջոցներ, և որոնց շնորհիվ մարդիկ կգաբվին իրենց հարազատներուն հետ ամենայն հեշտությամբ, սակայն այնուամենայնի մայր հայրենիքի հետ ամեն մի շփում նոր կյանք և շունչ կբարգևե Ղարիբ հայուն, որովհետև գրունգը բանթուղթին ձաղգի փույրը պիտի բերե, Արարատի ձյունը, Սևանի ջուրը, հայրենի երգ ու բարի ձայնը ու իր ոտքին գբած հայրենի հողը։ Վսեմաշուկ պարոն նախագահ, իրաքահայության համար այս բահը պատմական բահ է, հանցինս ցերդ վսեմության այցով ի Բաղդադ։ Առաջնորդարանս իր հաստատում է մինչ օրս ունեցած է բազմաթիվ այցելություններ, դարբեր ազգերու և ինչպես նաև եկեղեցական բեդերու գողում է ներառյալ 1921-ին Իրաքի Ֆեյսալ առաջին թագավորին, սակայն ամենայն հայոց նորին սուրբոցություն դեր Վազգեն առաջին երջանկահիշատակ հայրապետի պատմական այցեն և հայաստանի անկախութենեն ետք հայազգի և մայր հայրենիք են ժամանած առաջին բարձրաստիճան անձնավորությունն եք, բարի եկածեք Եփրադի ու Դիքրիսի ափերու շուրջ պատմական և հեքիաթային աշխարհի փնորանը Բաղդադ։ Հայաստանի Հանրապետության Մեծարգո նախագահ պարոն Վահագն Խաչատուրյան, գերաշնորհ Տեր Օշական Եպիսկոպոս Գուրգուրյան, Իրաքահայոց թեմի առաջնորդ, հոգևոր հայրեր, իրաքահայ միությունների հարգելի ներկայացուցիչներ, Հայաստանի ժամանած պատվիրակության արգարժան անդամներ, ողջունում եմ ձեզ Իրաքում, բարով եք եկել։ Ուզում եմ ասել, որ այս այցը երկով հայ-իրաքյան հարաբերությունների համար պատմական բնույթ ունի, մեր հարաբերությունները Իրաքի հետ ունեցել են միշտ բարձր մակարդակ և բարեկամական հարաբերություններ, բայց այս այցը իրավի պատմական է, թե Իրաքի հետ հարաբերություններում, թե մասնավորապես և այս հանդիպումը համայնքի հետ մեր հարաբերությունների, թե համայնքի և մայր Հայաստանի միջև կապի տեսանկյունից։ Այս այցը և այս հանդիպումը վստահ եմ, որ նոր էջ կբացի մեր շփումների, մեր փոխհարաբերությունների և կապի համար։ Շնորհակալություն, ես կուզենայի սիրով խոսքը փոխանցել Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանին։ Բարի երեկո։ Շնորհակալություն բոլորիցդ այս հավաքին մասնակցելու համար։ Գերաշնորհ Տեր, իրականում այն ինչ որ հիմա տեղի է ունենում, սկսած այն պահից, երբ որ ես մեր պատվիրակության հետ ոտ դրեցի իրաքաշխարհ, սա պատմական իրադարձություն է, ինչպես սրբազանը ներկայացրեց, այս այցը և այն այցը, որ տեղի էր ունեցել Իրաքի նախագահի կողմից Հայաստանի Հանրապետությունն, ապացույցն է նրան, որ իրականում մենք երկու երկրներ, որպես բարեդրացիական հարաբերություններ ունեցող երկրներ, բարեկամ ժողովուրդներ ունեցող երկրների ներկայացուցիչներ ենք, և այն պատմությունը, որ մենք ունենք համատեղ, շարունակություն է ունեցել այդ պատմությունը, որ երկարատև է եղել, և այդ պատմության մեջ
մենք ունեցել ենք տարբեր հարաբերություններ, բայց ամենակարևորը ի վերջո մենք կանք էստեղ հանձինս ձեզ ներկայացված, դա նշանակում է, որ այս երկրում, այս հողի վրա ապրող ժողովրդի եւ ղեկավարության կողմից մեզ հայերիս, այստեղ ապրող հայերիս նկատմամբ եղել է միշտ բարեդրացական վերաբերմունք, եթե չներ, մենք պարզապես էստեղ չենք լինի եւ դուք էստեղ չեք ապրի։ Եվ դուք այն մարդիկ եք, ովքեր Իրաքի Հանրապետության լիարժեք քաղաքացիներ եք նախ եւ առաջ, եւ դրանով նաեւ դուք գնահատվում Իրաքի ժողովրդի եւ Իրաքի ղեկավարության կողմից, եւ սա շատ կարեւոր հանգամանք է, ես իմ բոլոր հանդիպումներում այս հանգամանքին առանձնահատուկ ուշադրություն եմ դարձնում, որովհետեւ իրականում բացի ամենակարևորը, որ հայ ենք, մեր ինքնությունը մենք ընդունում ենք, շնորհիվ մեր լեզվի, շնորհիվ մեր հավատի, շնորհիվ մեր պատմության, բայց ամենակարևորը նաև այդ երկրում մենք պարտավոր ենք լինել այդ երկրի լիարժեք նվիրված քաղաքացիներ։ Ինչն եք դուք, որովհետև այն վերաբերմունքը, որ նաև որ ցուցաբերվում է մեզ, ինչ որ առումով պայմանավորված է նաև ձեզնով։ Ձեր հանգամանքը շատ կարևոր է միջպետական մեր հարաբերություններում։ Սա խնդրում եմ միշտ մի նկատի ունեցեք, հաշվի առեք եւ նաեւ ընդունեք, որ մենք որպես ես նաեւ այսօր Հայաստանի Հանրապետության իշխանության ներկայացուցիչ, մենք այդ հանգամանքը ընդունում ենք, հաշվի ենք առնում եւ երբ որ մենք խոսում ենք Սփյուռք Հայաստան հարաբերությունների մասին, հենց մենք պետք է առաջին հերթին այս հանգամանքից ելնենք եւ կարողանանք ամեն ինչ անենք, որ դուք իրականում այստեղ ներկայացված լինեք որպես տվյալ երկրում ապրող մարդիկ, բայց մյուս կողմից էլ Հայաստանի Հանրապետության, Հայաստանի պետության հետ ունենակ սերտ համագործակցելու հնարավորություն, որսի կարողանանք երկկողմանի օգտագործել մեր հնարավորությունները։ Մեր պատմության երկարաժամկետ փորձը ցույց է տալիս, որ պետականության կորուստը ամենամեծ վտանգն է եղել մեր ընդհանրապես ժողովրդի կորուստի ինքնության վերացման։ Եվ պատմության դառն այդպիսի փաստեր շատ կան, այդ թվում նաև այս երկրում ապրող ազգեր կան, որոնք եղել են հզոր երկրի ներկայացուցիչներ, ցավոք սրտի չունենալով պետականություն, իրենք աստիճանաբեր ուղղակի կորցում են իրենց ինքնությունը։ Այստեղ իհարկե անուրանալի մեծ դեր է ունեցել հայրաքելական եկեղեցին։ Ոչ ոք դա չի կարող հերքել եւ չի պատրաստում հերքել։ Սա փաստ է, որի հետ մենք առնչվում ենք ամենօրյա մեր իրականության հետ եւ նաեւ պատմության դաս է մեզ համար։ Եվ հայրաքելական եկեղեցին իր յուրահատուկ դերը շարունակելու է պահպանել։ Դա պայմանավորված է նաև եւ պետության վերաբերմունքով, բայց նա պայմանավորված է նաև մեր ժողովրդի էությամբ, ըստ էության մենք էությամբ ենք այդպեսի։ Փաստ է բոլորիս, որ եթե մենք կանք հայ այսօր, դա հենց հիմնականում պայմանավորված է եղել եկեղեցու գոյությամբ։ Եկեղեցին ինքը այդ պարտականությունը, այսպես կարող եմ ասել, վերցրել է իր վրա, որտեղ մենք չունենալով պետություն, սփռված լինելով աշխարհում, համարյա բոլոր տեղերում, բայց մնացել ենք որպես հայ, որպես քրիստոնյա, որպես հայրաքելական եկեղեցու կամ նույնիսկ կաթոլիկ եկեղեցու կամ այլ քրիստոնյա ուղղությունների ներկայացուցիչներ, նույնիսկ մյուսներ կարևոր չի, կարևորը որ մենք մեր ինքնությունն ենք ընդունում, մենք ընդունում ենք, որ հայ ենք, սա շատ կարևոր հանգամանք։ Սա բացի ամեն ինչից, որ հպարտանալու մեզ տեղ է տալիս կամ առիթ է, կամ մենք իսկապես հպարտանում ենք դրանով, սա նաև մեծ պարտականություն ու պատասխանատվություն է, հատկապես այսօրվա Հայաստանի Հանրապետության համար, մեզ պետական պատասխանատուների համար։ Շատ դեպքերում, որովհետև մեր քաղաքական քայլերը մեկնաբանվում են կամ գնահատվում են այլ կերպ, որը բնական է, որովհետև մենք երկարաժամկետ հատվածում չունենալով պետություն և պետականություն, շատ դեպքերում գործնեության շրջանակները սահմանափակում ենք մեր զգացմունքներով և սահմանափակում ենք մեր պատկերացումներով։ Ոչ մեկին ես չեմ վիրավորում, խնդրում եմ ճիշտ ընկալեք դա։ Դա սովորական ամեն մի քաղաքացու պատկերացում է, ես էլ մի քանի տարի առաջ էլի սովորական քաղաքացի իմ պատկերացումը ունեի եւ ինքս էի գնահատում, թե ինչա տեղի ունենում պետության եւ պետության շուրջ Հայաստանի Հանրապետության։ Ինչի՞ եմ սրան առանձնահատուկ ուշադրություն դարձնում, որովհետեւ մենք երբ որ խոսում ենք Արցախի մասին, մենք իրատեսորեն չնայեցինք այն իրավիճակում, որում մենք ապրում ենք 90-ական թվականների պատերազմի ավարտից հետո։ Մենք չկարողացանք իրականացնել այն պոտենցիալը, որ ունեինք, որի արդյունքում մենք ունենայինք եւ հնարավորություն կունենայինք իրականում ունենալ այն, ինչի մասին մենք երազել ենք։ Մենք կորցեցինք այդ հնարավորությունը։ Ես երբևիցե գնահատական չեմ տալիս առավելևս այդ հանդիպումներում, ում պատճառով կամ ինչ, մենք բոլորս ենք մեղավոր։ Հատկապես մենք Հայաստանում ապրող քաղաքացիներս եւ հատկապես Հայաստանի ապրող քաղաքական գործիչները, որի ներկայացուցիչներից մեկը նաեւ ես եմ։
մենք չկարողացանք իրականում իրատեսորեն ռեալ գնահատել այն իրավիճակը, որում մենք ապրում ենք, եւ այդ իրավիճակից ելնելով փորձել մեր հարևանների հետ իրականում գտնել այնպիսի լուծում, որ արժանապատիվ պիտի լիներ եւ Արցախի եւ Արցախում ապրող մեր հայրենակիցների։ Մենք միշտ գնահատականները տվել ենք մեր շահից ելնելով, այդպես ենք ցանկացել։ Դիմացի շահի հետ չենք ուզել առնչվել, բայց այդպես չի լինում, դա երկկողմանի ճանապարհի նման է։